Հայաստանի Հանրապետության մեծագու վարչապետ, մեծագու ազգային ժողովի մեծագու նախագահ, հարգելի փոխոսնակներ, հարգելի գործընկերներ, ես միշտ, երբ որ լսում եմ ելույթները, երբեմն լինում են այսպիսի դրվագներ, որ այստեղ մոտեցողը արձագանքում է անմիջապես մի երկու հատ առաջ կամ երեք հատ առաջ ելույթ ունեցողի խոսքին, Եվ ես ինքս իմ մեջ մի դատապարտել եմ, էլի ասեմ, եթե դու պատրաստվում ես ելույթի, ի՞նչ գիտեր, որ այդ մարդը պետք է ելույթ ունենա, եւ դու այդ մասին խոսաս, ո՞ր է քո նյութը, քո նյութը։ Բայց եկավ այդ ուղտը մեր դրանն էլ չոքեց, ես էլ ստիպված պետք է մի հատ անդրադառնամ պարոն Վարդևանյանի ելույթին։ Դե ոչինչ, Որովհետև տեսեք ինչ ասում, ինքը մի քանի անգամ իր խոսքի մեջ հակասեց։ Ես չեմ կարծում, որ որևէ մեկը կա դահլիճում, որ կարող է կասկածի եւ ես թեւում կասկածի իմ գնահատականների մասին Թուրքիայի ղեկավարության նկատմամբ, բայց այդուհանդերձ։ Եթե ինքը ելույթ անում, մի քիչ առաջ ասում է, ես ասել եմ, ես ներկայացրել եմ փաստեր, բայց միշտ պահպանել եմ անմեղության կանխավարկածը, բա հիմա Էրդողանին դու ի՞նչ իրավունքով ես համարում միջազգային հանցագործ։ Ի՞նչ իրավունքով, սիրուն ես խոսում, էլի խոս զղտելու չի, բայց դատարկ մեջ ախպեր։ Հիմա նոյեմբերի 9-ին, հիմա անդրադառնանք նոյեմբերի 9-ի ելույթ, բանա, նոյեմբերի 9-ի հատվածին անդրադառնանք, էլի Վարդևանյանի ասած, մարդիկ եկել էին եւ ասում էին, որ ուզում եք մեկ օգտակար լինենք կառավարության եւ Փաշինյանին, որ չստորագրի այդ փաստաթուղթը։ Եվ եթե հիշում եք, մի պահ եղավ, որ Պուտինը եւ Ալիևը ստորագրել էին, բայց Փաշինյանը դեռ չէր ստորագրել։ Եվ Փաշինյանը չէր ստորագրել, որովհետեւ որոշ կետերի հետ համաձայն չէր։ Այդ կետերը հանվեցին, նոր ստորագրեց։ Այդ է եղել իրական պատճառը, հարգելիներս։ Եվ պետք է մենք բոլորս հերոստատությամբ նայել ենք այդ դրվագները, թե իրանք ինչ մաքուր աշկերով էին մտել կառավարության շենքը, ինչ խորը մտքերով էին մտել կառավարության շենքը, որ օգնեին իշխանություններին, չկար այդ բանը, ընդեղ կար հրահանգ սպանել Հայաստանի Հանրապետության վարչապետին եւ սպանել ազգային ժողովի նախագահին, փառք տիրոջ որ չեղավ այդ ամենին։ Ընտրությունների հետ կապված, որ ասում եք 400,000 հոգի դեմ են եղել, այդ ի՞նչ, ձեր ամեն մի խոսքը բացասական հենքից է գալիս, ի՞նչ անշարակում դեմ են եղել, հիմա ասեք դուք չկաք ստեղ, այդքան մարդիկ մեզ են ընտրել, այդքան մարդիկ ձեզ են ընտրել, ընտրություն են կատարել։ Եվ ստանից նախորդ ընտրության ժամանակ ինձ շատ մոտիկ մարդիկ ասում են, պարոն Աղազարյան, մենք գիտենք, որ դուք հաղթելու եք, մենք ձայնը տարեցինք Լուսավոր Հայաստանին, որպեսզի դուք ընդեղ չհաբրգեք։ Այդպիսի դեպքեր են եղել, նշանակում է, իրանք մեզ դեմ էին։ Հիմա նույնիսկ այստեղ մարդիկ ձեզ են հետրել, որոշ մի մասը, մի մասը ընդ որում։ Բայց բանը, բայց այդպես չի կարելի ասել բացականից։ Եվ մյուս հարցը, որ ասում եք, ընդամենը 49% է մասնակցել, է, բա դուք չգիտեք մեր երկրի սոցիալ-տնտեսական վիճակը 20 տարի վեր ինչ վիճակում է գտնվում, դուք չգիտեք, որ մարդիկ թողնում են իրենց ընտանիքները շատ ժամանակը, ժամանակավորապես գնում են արտերկիր աշխատելու, 2 կոպեկ փող բերեն, իրենց ընտանիքը պահեն։ Այսօր էլ մենք արդեն չենք եկել փրկել բոլորին, այսօր էլ դուք այդ մասին չգիտեք, գիտեք, շատ լավ գիտեք, մեզանից էլ լավ գիտեք։ Եվ նաև էլի որ ծանոթանում ենք իրար հետ, էլի նաև շատերին ճանաչում ենք, գնահատում ենք, մեկի խոսքից ազդվում ենք, մեկի խոսքը ցավով նույնիսկ հավանում ենք, որովհետև չէի ուզի, որ ինքը խելոք բաներ ասեր, ուզեի ես իմ ընկերը ասեր կամ ես ասեի, օրինակ եմ բայց։ Հիմա նայում եք, ես էլ իմ գնահատականներն եմ տալիս, ես ումից եմ ազդվում կամ ում եմ գտնում վտանգավոր մեր ներքաղաքական գործընթացների համար, մեր խորհրդարանի աշխատանքները կազմակերպելու համար։ Առաջին հայացքից կտվա, թե Աննա Մկրտչյանը շատ է խանգարում մեզ, բայց ես չէի ասի այդպես, որովհետև պարոն Ալեն Սիմոնյանը շատ լավ տարբերակտա օրինակի համար առաջարկեց ևս մեկ լրացուցիչ նիստ անել,
որպեսզի ժամանակը կորցած մենք կոմպենսացնենք։ Բացի դա, մենք սրամար փող ենք ստանում։ Եվ եթե մի երկու օր ավել մի ստանենք, ոչ մի սարսափելի բան տեղի չի ունենա, ոչ մի process-ներ կանգնած չի, գործընթացներ կանգնած չի, կառավարությունը աշխատում է շատ հաջող, եւ մենք էստեղ քննարկումներ ենք անում։ Հա հիմա այս թեմայով, ես ունեմ համարում վտանգավոր, ես վտանգավոր համարում կներեք ձեր ազգանը մոռացա ձեզ։ Արմեն Գևորգյանին ես վտանգավոր եմ համարում Տիգրան Աբրահամյանին։ Որևէտեւ ինչու՞։ Ինչու՞։ Որևէտեւ Աննա Մկրտչյանը երիտասարդ է, ցավով ապրում են կորուստները, որ մենք ունեցել ենք, եւ զգացմունքային ֆոնի վրա կթողների ինքից երբեմն թույլատրած ավելորդություններ։ Բայց Տիգրան Աբրահամյանը սադիստի համառությամբ եւ ներկայանալի է, եւ նույնիսկ պատրաստված, եւ շատ բան գիտի, սադիստի համառությամբ միտք հասնում։ Այն որ պարոն վարչապետ, դուք այն ժամանակ ստորագրեցի Գերակոմ հարնախ հարցի ձևով, հետո ելույթի ձևով ստորագրեցի Գերակոմ պայմանագիրը, եւ հետո պարզվեց, որ էլի հողեր տրվեց, որ չկար նշված։ Եթե ես սխալ եմ հասկացել, պարոն Աբրահամյան, ներող կլինեք, բայց ես հասկանում եմ, որ դուք ինդիկատում ունեք Քարվաճարը, Լաչինի հատվածը, որ կան իհարկե էլի տարածքներ, որոնք խտրահարույց են, բայց ես այդպես եմ հասկանում։ Բայց 6-րդ կետում գրված է այդ ամեն ինչը։ Եթե ես սխալ եմ հասկացել, ներող կլինեք։ Այդ հայտարարության 6-րդ կետում այդ ամեն ինչը գրված է, եւ պետք չի այդ բաները ասել եւ պրոյեկտել այսօրվա օրերի վրա, ինչ որ քաղաքական դիվիդենդներ շարելու համար։ Հաղթանակ թե պարտություն, հաղթանակ թե պարտություն, հաղթանակի մասին խոսելը շատ դժվար է, բայց պարտությունը չկա։ Ես այն պատգամավորն եմ եղել եւ եմ, որ հիմնականում տրանսպորտ, քաղաքային հանրային տրանսպորտով եմ երթևեկում, եւ ես երկրորդ օրն եմ այդ պայմանակ հայտարարության ստորագրումից հետո երկրորդ օրվանից եմ եղել նաեւ շարժման մեջ, եւ լրագրողները շփումներ եմ ունեցել, ես պարտություն բառը չեմ օգտագործել, որովհետեւ եթե դու պարտվում ես, նշանակում է քո հակառակորդը հաղթում է։ Հիմա հետո՞վ է շատ լավ տեղյակ Թուրքիայի եւ Ադրբեջանի ծրագրերից։ Ես կարծում եմ, որ Թուրքիայի եւ Ադրբեջանի ծրագրերը եղել են մինիմում եւ մաքսիմում։ Մաքսիմում ծրագիրը ներ, որ Արցախը հայաթափեն եւ այդ խնդիրը լուծել մեկ եւ ընդմիշտ։ Եվ մեր սիրելի Եվրոպայի լուր հայացքի տակ շատ-շատ երկրներ շուշները պահած սպասում էին, թե երբ Ալիևը եւ Էրդոգանը եւ այդ վարսկանները պետք է բնաջնջեն կամ տեղահանեն ամբողջ Արցախը եւ Արցախի հարցը դուրս գա օրակարգից, դա տեղի չունեցավ։ Հիմա դուք ասում եք ռուսական խաղապահներ են այնտեղ։ Հա ի՞նչ վատ բան կա այդտեղ։ Նմանատիպ կոնֆլիկտների ժամանակ միշտ է պետք է մի երրորդ ավելի հզոր պետություն լինի, որպեսզի կարողան այդ կոնֆլիկտները կանխի։ Մենք ունենք հոշոտված Արցախ, բայց մենք պարտություն չենք կրել, հաճույք ենք ստանում։ Եվ խնդրում եմ, այն կորուստները, որ մենք ունեցել ենք, մի ասեք մահեր, ասեք զոհեր, որտեղ պատերազմի ժամանակ զոհվում են մեր տղաները, եւ գզովեն աստվածանը, էլի կարող է այդպես իրավիճակներ լինի։ Հիմա ինչ չեք անընդհատ, մենք պարտվել ենք, մենք պարտություն կրեցինք, համեմատել համեմում ենք իրավաբանական տերմիներով անվերապահ կապիտուլացիա կամ կապիտուլացիա։ Եվ նաեւ օրինակ եք բերում, ասում եք չէ ստորագրված այդ մի պահ կար, որ Նիկոլ Փաշինյանը չէ ստորագրել, եւ դա դուք համարում եք կապիտուլացիան փաստաթուղթ։ Հա, իսկ ես ամբողջը ինչի մասին է իմ կարծիքով, ես ամբողջը առևտուր է, ես թևից առևտուր առաջարկվում, ես թևին, ես թևը չի ընդունում այդ առևտուրը, թե այդ առևտուրը նախաձեռնողները ովքեր են, դա այլ հարց է, առևտուրը այն է, որ դուք մեզ ձեռ մի տվեք, ոչ միայն ձեզ կներեք, այլ այն 5%-ին մեր հասարակության, որ եթե այս հատվածը չլինի, այդ 5%-ը ագրեսիվ 5%-ը 95%-ին կուտի, դուք կզմեք այդ 5%-ի շահերը պահպանեք։ Մեկ է առատրին, չեն գնա, շնորհակալություն։